Օգնիր, Տեր, քանի որ աստվածավախ չմնաց, քանի որ մարդկանց որդիների մեջ պակասել են հավատարիմները։ Ամեն մարդ ունայնություն է խոսում իր դրացու հետ, շողոքորթ շուրթերով ու կեղծ սրտով են խոսում։ Տերը կտրելու է բոլոր շողոքորթ շուրթերն ու մեծախոս լեզուն, որ ասում են. «Մեր լեզուներով հաղթելու ենք, մեր շուրթերը մերն են, ո՞վ է մեզ վրա տեր»։ Աղքատի զրկանքի ու կարիքավորի հեծեծանքի համար հիմա ելնելու եմ, ասում է Տերը, ապահովության մեջ եմ բերելու նրան իր վրա գոռոզություն բանեցողից։ Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, ինչպես երկրի հնոցում թրծված արծաթ, յոթ անգամ զտված։ Ով Տեր, դու պահելու ես դրանց, դու պահպանելու ես դրանց այն սերնդից հավիտյան։ Ամբարիշտներն ամեն տեղ շրջում են, երբ մարդկանց որդիներից ամենաանարգները մեծարվում են։